Ակցիան երիտասարդական միությունը ակցիա էր իրականացրել Կոմիտաս փողոցայում, որից հետո ոստիկանները բերման են ենթարկել երիտասարդներին, այնուհետև շրջափակել դաշնակցության երիտասարդական կենտրոնը, փորձելով երիտասարդներին ձերբակալել։ Տեղեկություններ կան նաև, որ փորձ են արել շենք ներխուժել, մենք ստեղ ենք, որևէ կերպ թույլ չենք տալու, որևէ ձերբակալությունով չենք կարող այս երիտասարդներին հետ պահելու, իսկ ոստիկանությանը կոչ ենք անում դադարեցնել ապօրինի գործունեությունը միևնույնը, մենք գնալու ենք մինչև վերջ, որևէ բան չենք կարողանալ, որևէ կերպ էս ոգին չի կոտրվելու, այդ խելագարի ապօրինի հրահանգները հերիքա կատարել։ Սիրելի այրենակիցներ, գիտեք, այսօր առավոտյան Տիգրանաշենից շարժվեց մեր մյուս խումբը դեպի Երևան, Իջևանի խումբը արդեն իր քայլերթի երկրորդ օրն է իրականացնում։ Այսօրվա ընթացքում մենք իրականացրել ենք տարբեր բողոքի անազանության ակցիաներ, իսկ ժամը 6:30 Սասունցի Դավիթի արձանի մոտից շարունակում ենք մեր դիմադրության երգը, համախմբում, դիմադրում և հեռացում։ Այս ոգին որևէ կերպ կոտրել չի լինելու, որևէ բերման ենթարկել ձերբակալություն, ապօրինի քայլ չի հանդուրժելու, չի ներվելու, ինչպես միմյանց հետ պայմանավորվել են և խոստացել են, գնում ենք առաջ ու սրանց քիչ է մնաց։ Չենք տալու, մեր բոլոր ծրագրերը ուժի մեջ են,
Նորից եմ կրկնում, ժամը 6:30, Սասունցի Դավիթի արձանի մոտից սկսում ենք մեր դիմադրության երգը։